Տեղյակ եք, որ Փաշինյանը հույժ գաղտնի որոշմամբ շուրջ 3 միլիարդ դրամ է բաժանել իշխանականներին, նախարարներին մոտ 7-ական միլիոն դրամ, վարչապետին ու փոխվարչապետերին ավելի շատ։ Բայց ասում է, որ թոշակները բարձրացնենք, թոշակառուն չի իմանա ինչի վրա ծախսի ավել գումարը։ Արդար է արդյոք, դուք ծախսելու տեղ չունեք եւ ծախսելու ձևը չգիտեք։ Ես 36 հազար դրամ թոշակ եմ ստանում, երկու հատ պոնչիկ պետք է առնեմ, մի հատ էլ մարոժնի։ Այդ գումարով ես չեմ կարող ապրեմ։ Որևիցե մեկը չի կարող ապրի։ Իրանք ինչ կա։ Նստած տեղը պարգևավճար ա տալը։ Ինչ գործ են արել, որ պարգևավճար ստանան։ Ոնց կարելի է 4 միլիոն կամ 5 միլիոն պարգևատրում տալ մեկին, եթե մինիմալ աշխատավարձը 30 հազար դրամ է։ Օրինակ, ես շատ լավ գիտեմ իմ ծախսելու գումարը, ես ընտանիքում երկու հոգին հաշմանդամ են, ես էլ թոշակառու եմ, իմ երեխեքը հաշմանդամ են, բայց ես այդ գումարներով եւ նպաստով լրիվ բավարարվում եմ, բայց դա չի նշանակում, որ ես կարողանում եմ իմ ուզած ձևով ապրեմ, բայց տեղավորվում եմ դրա մեջ։ Հասկացա՞։ Թոշակառուի թոշակը բարձրացնել։ Բարձրացնեն ոչ թե այս խաբկանքով։ Սա օրինակ ես երեք հոգի թոշակառու ենք, ես մի թոշակը կարամ քարտով առևտուրամ, բայց այն մյուս երկուսը հանում եմ, որովհետև հնարավոր չի, երեքս է թոշակառու ենք, եթե երեքս էլ քարտով առևտուր անենք, բա այն մնացած հարցերը ոնց լուծենք։ Մարդ ես, հարսանիք ես հրավիրում, ծնունդ ես, կարող է քարտը տանեմ տամ։ Էլ ինչ հավատաս մի մարդու, եթե ուրիշի զուռնի տակ պար ա գալ։ Ազիզ ջան, որ բարձրացնի էլ, խեղճ թոշակառուների վիճակը չի լավանա այդ 5000, 10000, 20000 դրամով։ Եղավ, արդեն խորտակված վիճակում են, մի կերպ գոյություն են պաշտպանում։ Ոնց հա ճիշտ ասեմ, բա ինքը գիտի, են թոշակառուն չգիտի, են քասի մարդը չգիտի, որ կարակ տի առնի, մեղր տի առնի, չգիտի, սուտ, սուտ բաներ ան, չգիտի ինչ է բան անում։ Հիմարի տեղ ա դնում։ Թոշակառուն չգիտի, չէ՞ որ դրան տանը տղա կա, աղջիկ կա, հարս կա, կարան, չէ՞, կարգավորեն։ Դա սուտ բան ա, մի հվատացեք դա, թոշակա։ Լա 100 հազար դու տես, այդ չի կարող այդ մարդը առուտուր անի։ Սուտ բան ա, դե սխալ բան է ասում։ Դու կարում ես, նա չի կարում։ Դեբիլություն ա ասում, ինչ է ասում։ Կամ իրա որ ասած նա ճիշտ, որ հավատաս կամ չհավատաս։ Լավ, հերիք ա, զզվում եմ դրանից խոսամ։ Ինչի առօրյա ծախսերի վրա, ինչի հիվանդ երեխա ունեմ, իրա համար բան կառնեմ։ Հա, հիմար էլի թոշակառուն, իրա ծնողի թայն են, մեծ են, մարդիկ ծերացել են, աշխատել են, սաղ կյանքերը, հիմի այսօրվա օրը չգիտեն էլի ոնց ծախսեն։ Որ չգիտեն, տանք իրան, թող ինքը ծախսի։ Մենք որ հիմար ենք, չգիտենք ոնց ծախսենք, ինքը միշներս խելացին էլի մեր Հայաստանի ղեկավարն է։ Խի, չգիտեմ ինչի վրա եմ ծախում, իմ սնունդի վրա եմ ծախում, որ միս առնեմ, էն առնեմ, էն առնեմ։ Ես իմ կոպեկը չեմ առնում։ Իմ կոպեկն ուրիշի չեմ տալ, իմ քարտը որ գնա հանի, տանի կեսն էլ ինքը վայելի։ Խի, ես 45 տարի աշխատել եմ կարի ֆաբրիկա։ Գնում եմ գիշերվա հաց եմ առնում, որ մի քիչ էժան առնեմ։ 200-անոց չառնեմ, 160-անոց առնեմ, 150-անոց։ Երեկ մտել ենք հիվանդանոցը, չորս կողմից վճարում տեսանի, որ կաս։ 50 Ամենապահովագրություն կա, վճարում պիտի չանես։ Այդ թղթի վրա է մենակ, աղջիկ ջան։ Որպես ինչ ա քարտով դարձնում, ասում ա 10000։ Նախ տուր իմ 10000-ը, ես կարենամ գնամ հինգ հատ շուկայից առևտուր կանեմ։ Խանութից առևտուր չեմ անի, շուկայից եմ անում, շուկան էժան ա, որ կարենամ իմ գոյությունը պաշտպանել։ Շուկան քարտով կտա, չի տա։ Ինձ թվում ա, ինքն էլ պիտի թոշակի գնա։